Հերթում ազել հասավ, ողջույն։ Բարև Ռաֆի, ինչպես եք։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չեն սպասում հարթումը, իհարկե դուք մեզ սպասում եք, այլ է ձեզ խնդրել մի պահ դուրս գաք։ Այո, իհարկե։ Մենք շատ լուրջ բարդություններով այս ճանապարհը հաղթարեցինք։ Շատ լուրջ է, վնասելով մեքենան։ Ինչո՞ւմն է բանը, ինչու է այսպես Նոր Հայաստանում։ Դե հետա, փորձում ենք Նոր Հայաստանում մոտակա ժամանակում կարգավորենք։ Դուք ձեր միջոցներով, Ռաֆի։ Չէ, բոլոր հարևանները։ Հարևանների միջոցներով, այո։ Բայց ֆուտբոլիստները բավականին լավ են վաստակում, երջույները նույնպես։ Դե հենա վաստակել են, ինչ-որ չափով մի բան արել են։ Դրա համար շարունակում են։ Կատարվել են, հիմա երկրորդ փուլում է գնում։ Չէ, իրականում շատ վատ վիճակում է, շատ ավելի, դուք շատ լավ ժամանակում եք եկել, բավականին մեծ աշխատանք արել ենք եւ ընթացքի մեջ է, կարծում եմ, եթե մի 15 օր էլ ուշանայեք, շատ ավելի լավ ճանապարհներ կտեսնեիք։ Իսկ ուր եք մեզ հրավիրել։ Մենք ձեզ հրավիրել ենք մեր ամառային տուն, որը որ Ձոր աղբյուրի եւ Ջրվեժի մեջտեղում է, համարյա թե, որտեղ մենք ամառները սովորաբար ավելի տաք եղանակին այստեղ ենք տեղափոխում, այնպես որ կարծում եմ սա ավելի մեծ տուն է, այստեղ ձեզ ավելի շատ բան կլինի նկարելու։ Որքանով որ գիտեմ, այս տարածքում ջրի խնդիր կա եւ դա է պատճառը, որ այստեղ խողատարածքները եւ տները բավականին մաչել են, այդպես է։ Ջրի խնդիր այո կա, բայց փարկ ասում ենք ջրի խնդիրը այլևս չունենք։ Խողատարածքներն էլ, հա, համենայնպես մի քիչ ինչ-որ չափով մաչել են։ Ասենք եթե հողատարածքը ամբողջովին գնում ես մնացած տուն պետքա կառուցես, մնացածը ասենք ըստ ինչ ձևի տուն կկառուցես։ Մենք հյուրեր ունենք, ինչ պիտի ասեք հյուրեր։ Բարև ձեզ։ Սար, դու ինչ պիտի ասեիք։ Մենք լավ ենք, դուք ինչպես եք։ Հա, ինչ էիք անում, ինչով եք զբաղված։ Մենք դուրս մեր բակում խաղում ենք։ Շատ լավ։ Դե ինչ գնանք ներս, հա։ Գնացինք, այո, հա։ Որքան ժամանակ է որ ձեռք եք բերել եւ պատմություն այս տան, հա, երեւի։ Պատմությունը պատմենք ձեզ ընթացքում ըստ երևույթին, որովհետև սեփական տան միտքը դա ամուսնուս միտքն էր, որ նա Ռաֆին ավելի շատ սիրում բաց տարածություն սեփական տուն, եւ հանկարծակի հողը մեզ հանդիպեց, հողը գնելուց հետո որոշեցինք, որ ամենաճիշտը որ մենք մեր ձեռքերով այսպես սարքենք, այսինքն չառնենք պատրաստի տուն, հա, եւ պատրաստի հող, եւ տունը կառուցանենք ընդամենը 6 ամսում, որովհետեւ շատ լավ ընկերություն գտանք, ով կարողացավ ակտիվ, ոչ հայկական ստանդարտներով ձգելով, այսինքն շատ քիչ ժամանակահատվածում կառուցել ամբողջությամբ տունը, այնպեսին ինչպեսին որ մենք պատկերացնում էինք։ Ֆուտբոլի դաշտ ունեք։ Այո, համարյա։ Մեծ տարածք ունենք, որտեղ կարելի լավ ժամանակ անցկացնել, երեխաները խաղան, կարծում եմ այնտեղ հետագայում նաև կարելի է ֆուտբոլի դաշտ որպես։ Սար, ուզում ես դու ի՞չի, որ հյուրերն էլ իջնեն։ Դե ի՞չի, որ հյուրերը իջնեն։ Մեր երեխաները մի փոքր շատ ակտիվ են, ձեր նախորդ զգուշացնեմ։ Իսկ բեմ կա այստեղ դես համար, որպեսզի երկեք։ Այստեղ բեմ չկա, որովհետև ինչպես նկատել եք, ես ակտիվ չեմ այդ ոլորտում,
Այնպես որ երևի ֆուտբոլի դաշտը շատ ավելի ճիշտ կլինի, քան ինչ է նշանակում ակտիվ չեք, չեք երկում այլևս։ Չէ, չեմ երկում, արդեն բավականին երկար ժամանակ է։ Չեմ երկում իհարկե ոչ թե նրա համար, որ ինչ որ խնդիրներ կան պատճառներ, ուղղակի որոշել եմ արդեն բավականին երկար ժամանակ է, ինձ զբաղվում եմ իմ երկրորդ մասնագիտությամբ, որպես պրոդյուսեր եւ ռեժիսոր, ինչ ինձ կադրից այն կողմ շատ ավելի դուր է գալիս։ Հերոստատեսություններից մեկում եմ աշխատում որպես մանկական հաղորդումների պրոդյուսեր, երևի չնշեմ, հա։ Եվ ավելի շատ որ հաղորդման պրոդյուսերն է։ Կուբիկ, Ռուբիկ, Աստղային ժամրութիկ, դրանք մի քանի հաղորդումներ են բավականին ակտիվ եւ բարձր ռեյտինգով, որոնք նախատեսված են երեխաների համար։ Բարձր։ Եվ ձեր երեխաները սիրով դիտում են։ Ան դուք նայում եք մեր հաղորդումները Կուբիկ, Ռուբիկ, Աստղային ժամը։ Այո, նայում եմ։ Որովհետեւ հետաքրքիր է, թե որովհետեւ մայրիկն է գործունեություն ծավալում այնտեղ։ Որտեւ քեզ հետաքրքիր է, թե որ մաման այնտեղ աշխատում դրա համար։ Հա։ Որը։ Մայրիկը այնտեղ աշխատ։ Քիչ գիտեմ հələ։ Բայց կորոշեմ, կասեմ։ Հա, դուք քանի երթեղ եք ինքը կկողնորոշվի այդ ընթացքում։ Դե ցույց տվեք, ինչ ունեք եւ ինչ հետեւի ունենում այստեղ։ Ռավ, կարծում եմ դու սկսես բակից, որը որ ամենա քո սիրելի վայրն է, հա։ Ահա։ Կներկացնես։ Ռավի, դուք շարունակում եք ֆուտբոլով զբաղվել, հա, խաղում եք որտեղ այս պահին։ Արարատ։ Արարատ։ Երևանի Արարատում։ Որպես հարցակվող։ Որպես, դե, որ պաշտպան։ Կիսապաշտպան եմ լինում, որ հանդես եմ գալիս թիմի ավակն եմ։ Ահա։ Եվ ինչ հաջողություններ ունի ձեր թիմը։ Ճիշտ ասած, այս մրցաշրջանում արդեն մեր մոտ 4-րդ մարզիչն է փոխվում։ Մի քիչ դժվարացանք առաջացան ընթացքում, որտեվ ամեն մարզիչ իր մոտեցումն ունի, մի քիչ խնդիրներ առաջացավ։ Այդպես լուրջ հաջողություններ չենք ասել համենայն դեպս այս մրցաշրջանում։ Յոլա չեք գնում մարզիչների հետ։ Թե նա ձեզ է։ Նա է, մեզ նրանքն է ձեզ։ Համենայն դեպս հուսով ենք, որ մյուս 18-20 մրցաշրջանում ավելի հաջող հանդես կգանք։ Դեռ որքան ժամանակ պիտի խաղաք, որովհետև ձեր մասնակցության մեջ տարիքի խնդիր կա, չէ՞, մինչև որոշակի տարիքն է։ Բայց դա հենց որ համենայն դեպս չեմ ֆիզիկական առումով չեմ բողոքում։ Չեմ բողոքում։ Հա, ինչքան կարողանամ կխաղամ։ Ֆեդերացիայի նախագահը բարձր որակի համենայն դեպս։ Ֆեդերացիայի նախագահը փոխվեց եւ դրա այդ մեկտեղ ինչ որ փոփոխություններ տեղի ունեցան, թե ամեն ինչ նույնն է։ Չէ, կամաց-կամաց ոնց որ դեպի լավն է գնում։ Հիմա այս հունիս ամսին պետք է լինի Եվրոպայի առաջնություն, մինչև 11 տարեկան է, որ ֆինալնի փուլը, եզրափակիչ փուլը լինելու է Երևան, Հայաստան։ Դա լավ է։ Դա արդեն մեծ հաջողություն է, կարծում եմ։ Որ աշխարհը արդեն ոնց որ ասած կճանաչի Հայաստանը, հայկական ֆուտբոլը։ Եվ կարևոր խաղեր տեղի կունենան հայկական ֆուտբոլի վրա, բաց է դա էլ մեր ֆուտբոլիստներն էլ իրանք մասնակցելու են այդ մրցաշարին։ Հաջող հանդես գալու դեպքում ճանապարհ կբացվի Եվրոպայի ուժեղ առաջնությունների, որ հանդես։ Հասկանալ եմ։ Գնանք առաջ։ Առաջացանք։ Սա այսպես կոչված մեր տերասան է, որտեղ որ մենք սովորաբար առավոտյան սուրճ ենք խմում կամ երբ որ ուղղակի ընտանիքով ընթրում ենք, սա ամուսնուս գաղապարն է տանից հետո, եւ այսպես ինքը փորձել է մի փոքր իր ուզած ձևով տերասան այսպես սարքի։ Ես շատ ավելի սիրում եմ այս վայրը։ Ավարտած փուլում չի, ընթացքի մեջ ամեն ինչը, դե բավական կարճ ժամանակը հատվածում ենք ստացել այս ամեն ինչը։ Դա շատ բաներ ունենք անելու, այո։ Նելի շատ կանայք ողոքում են, որ սեփական տանն ապրելը դժվարություններն ունի իր, հատկապես կանանց համար։ Ձեզ համար ինչպես է։ Դա այդպես է, թե չափազանցում է։ Չէ, ինձ թվում է չափազանցում է։ Չնայած կարող է ամբողջ խնդիրն անում, որ մեր տունը ընդամենը 100 քառակուսի մետր է, այսինքն սովորաբար սեփական տունը լինում է շատ ավելի, հա, ինչ որ երկհարկանի, եթե ոչ 4 հարկ եւ այլն։ Բայց չէ, այդպիսի խնդիրների առջև չենք կանգնում։ Չէի ասի, որ տենց մեծ։ Դե բնականաբար հողը անթատ ներս է գնում, այս խնդիրները կա, բայց պրոբլեմ այդպեսին չենք տեսնում շատ մեծ։ Կարծում եմ նորմալ է, եթե լինում էլ է, մաքրում ենք։ Հյուրեր ունենում եք, ովքեր են գալիս ձեր տուն։ Այո, բավական շատ հյուրեր են ունենում։ Մասնավորապես մայիսի 9-ի հետ կապած։ Որովհետև բարեկամների կողմ էր հավաքվել մեծամասն իրանք։ Որովհետև մամայիս քերին մասնակից է եղել պատերազմի եւ ամեն տարի մայիսին նշում ենք եւ որպես նոր տուն, որ ընդամենը մեկտա, այս տարի որոշեցինք մեզ մոտ մոտավորապես 40-ից ավել հյուրեր։ Շատ լավ, բայց կարծում եմ, ռավ, դուք առանձնացեք անցյալ տարի չեմպիոնատը, ֆինալը։ Հա, անցյալ տարի ֆուտբոլի աշխարհի առաջնային եզրափակիչում
բոլոր ընկերներով հարազատներով հավաքվել ենք այստեղ։ Հասցրեցիք սիրել այս տունը եւ ինչի համար։ Շատ, շատ հասցրեցինք սիրել։ Ավելի կոմֆորտն է, հանգիստ է զգում։ Ինձ համար շատ ավելի կարևոր է, որ երեխաներին կարող ես բակում թողնել եւ ոչ մի բանի մասին չմտածել, որտեղ վտանգավոր ոչ մի բան չկա, եւ մենք այսպես փորձել ենք, եթե այստեղ նայեք, իրենց համար հա ստեղծել ցենց ավելի մանկական ինչ որ մի տարած, բատուտ երեխաների համար սղարան, այն ինչ անհրաժեշտ է, որպեսզի երեխաները կարողանան լիարժեք խաղալ եւ տարածքի խնդիր չունենալ։ Ինձ համար շատ առաջնահերթ է դա։ Երկրորդը, ինչպես նշեցիք, հյուրեր, որոնց համար որ տարածքը այդպես նշանակություն չունի, հա, որովհետև շատ մարդ կարող ենք այստեղ տեղավորել, շատ անթիվան համար։ Կարծում եմ դա ամենակարևորն է։ Եվ մրգատու ծառեր ունենք։ Այո, մրգատու ծառերը միայն դա էին, որ այստեղ կային տարածքում, երբ գնացինք, բայց Ռաֆին կարողացավ լավ մշակել նրանց, որպեսզի բերք ունենանք։ Վստահաբար հերոստատիտողին այս պահին հետաքրքրում է, որքան արժի մոտարապես այս տարածքը։ Իսկ դա հերոստատիտողին է հետաքրքրում, թե ձեզ, Սուրեն ջան։ Դե եւ մեզ, եւ հերոստատիտողին։ Ես հերոստատիտող եմ։ Կարծում եմ, որ եթե արդեն հաշվարկ։ Եթե գաղտնիք է, կարող եք չասել։ Գաղտնիք չի, բոլորն է կանանգան մեզ տարածքում դա այդ հետաքրքրում։ Հաշվարկան են։ Ցավոր հասանելի է բոլորին էլ։ Դե եթե գնահատենք ամբողջությամբ ինչ որ տունը իր հողատարածքով եւ այլն, կարծում եմ 50,000 կամ 60,000 դոլարին մոտ, չէ՞։ Մեր հարևանները ամենայն դեպս այդպես են ծախում տունը։ Իսկ ինչու՞ մեկ հարկ։ Հնարություն կա նաև։ Չէ, կա հնարավորություն երկրորդ հարկ, բայց ճիշտն ասած չենք էլ ուզում։ Ասենք լիովին բավարար է։ Հա, ասենց ավելի մի տեսակ, ասենց քիփլիկ։ Բայց հնարավորություն կա հետագայում, եթե ուզենան։ Բարձանալու համար։ Եթե տեսակ դուք որ դուրը բացեցիք, հենց կանգնեցիք, դա արդեն մեր այսպես ավտոտնակն է համարվում, որովհետև այդ ամբողջ դարպասները բացվում են։ Այսինքն, եթե երկրորդ հարկը կառուցենք, դուրս գա, որ ավտոտնակից կարող ես միանգամից մտնել երկրորդ հարկ, որը հետագայի համար, եթե ուզենա։ Շատ լավ, ինչից կամ ումից փախակ։ Քաղաքից նկատումն է։ Շուխուրի։ Ահա, պրոկեքից ու շուխուրից ցանում է այդ խառը ծաներ աղմուկից։ Աղմուկից, այո։ Գալիս ես խախանդ, հանգիստ։ Ես եւ ամուսինս գործի բերումով այնպես ենք աշխատում, որ թե ինքը թե ես շփվում ենք շատ մարդկանց հետ, հա։ Ինքը շատ տղաների հետ անթիվան համար, ես շատ երեխաներ եւ ծնողներ, այսպես հանգիստը կարծես թե մեր համար էր նախատեսված, որպես բացվեր տարածքը մենք մտնեինք եւ խաղաղության մեջ, հանգստության մեջ անցկացնեինք։ Լավ, կարելի է գաք հա մի փոքր առաջ եւ ես ոչ մի կերպ չեմ հասկանում այս երկրորդ դրոշը ինչ դրոշ է։ Ահա։ Սա մեր, քանի որ ես անցած տարի մասնակցեցի ճանաչված պետությունների աշխարհի առաջնությանը եւ հանդես եկա լիս Արևմտյան Հայաստանի հավաքական։ Սա Արևմտյան Հայաստանի դրոշն է, հավաքական։ Բարձր։ Այստեղ մեր Հայաստանի դրոշն է։ Ահա։ Եվ հետաքրքիր տեսարան է բացվում դեպի ջրվեժ, հա։ Այո։ Ջրվեժ ներքևն է, արդեն այս ճանապարհն էլ ոնց որ դեպի Կաղնի եւաթ։ Եվ ես տեսնում եմ վերջերս այստեղ մի քիչ խորովը խորովածներ, որը չհերիքեց։ Այս առնակությունը ստանը չան եղել, ելի բարեկամներ այտենց։ Կերիս ասարկել։ Որ կարողանայինք այդքան հյուրերի համար խորոված պատրաստել։ Ինչպես եք սկսում օրը դուրսը մի գավաթ սուրճի շուրջ, հա։ Այո։ Մի գավաթ սուրճի շուրջ օրը սկսում ենք եւ հետո Ռաֆի բախտը շատ ա բերել, որովհետեւ Ռաֆին ինչու հենց ընտրեց այս տարածքը, այդտեղից էլ նաեւ խոսեմ, որ եթե գիտեք Արարատի բազան հենց Զորախբերում ա գտնվում։ Այո, չգիտեմ։ Այո, մի փոքր այն կողմ։ Ռաֆի բախտը շատ ա բերել, որովհետեւ Ռաֆին ընդամենը 10 րոպեմ ամենաշատը հասնում ա պարապմունքի։ Ոտքով։ Եթե ուզենա ոտքով էլ կարա գնա, մոտ ա շատ։ Բայց ավտոմեքենայով։ Պես առավոտյան սկսում ենք նրանից, որ մի բաժակ սուրճ եւ արդեն դպրոց, մանկապարտեզ եւ աշխատանքի։ Չէ, Անյո։ Ահա։ Եվ Դավիթը այս կողմից ֆիքսել է շանը ձեր։ Այ։ Խասկի։ Այո։ Խասկին է մեր։ 1 տարեկան դեռ չկա։ Իսկ ինչու է կապված։ Վտանգավոր է։ Ձեր համար ենք կապել։ Չէ, վտանգավոր չի։ Մասեն է խփում։ Բեր կա, սա ինչ կա, կրծոտում է։ Դեռ փոքրիկ է, այդ շրջանի մեջ է։ Նյունյու։ Ձեր հարևանները լողավազան ունեն, ես այստեղ եմ տեսնում։ Իսկ դուք տարի աստեղ ենք, իհարկե առաջ անգամ ենք տես, չենք տեսել, ասես չեն օգտագործել։
Մենք բասեինի տարածք ունենք, որ պետք է ժամանակի ընթացքում կառուցենք բասեին, լողավազանը, բայց այս համար կօգտվենք կաստրուկցիայով հավաքովի բասեինը։ Հասկանում եմ։ Մեծ էլի շատ։ Ես վստահ եմ, որ շատ բերք եք ունենում, ի՞նչ է կան այդ բերքի հետ։ Թափեցը չկարացանք, օգտագործեցինք։ Այս տարի լավ ծաղկել է։ Հա, գիլասներ ունենք, սպիտակ գիլաս, կարմիր գիլաս, տանձ ունենք, ծիրան ունենք, անցյալ տարի գիլաս չէ, ահագին օգտվեցինք, բայց չհասցրեցինք անգամ շատ հավաքել, թափվում էր ինքը։ Չհետևեցինք։ Դե որտեվ նոր էինք, դե այդքան շատ դեռ չգիտենք, անցյալ տարի հունիսին ենք նոր առաջին անգամ տեղափոխվել այստեղ։ Ջան, սարկերից չունեք ողի քաշել։ Ուղղ չենք խմում, է քաշենք, ինչ անենք։ Դե հասկանալի է, Ռաֆին չի խմում։ Նել իզու։ Ես էլ չեմ խմում։ Եթե ազնիվ ես էլ չեմ խմում։ Կարանք անենք, բայց հյուրերի համար։ Հյուրերը բավականին լավ։ Ոստո պիտի կարենք։ Վերջո կարող եք վաճառել։ Չէ, բիզնեսը, այո, գյուղատնտեսությունը պետք է զարգացնել։ Նայ, կարծում եմ ինչ որ ճյուղ է։ Գնացինք առաջ, թե կան ինչ որ մի բան, որի մասին կխոսեք կամ ցույց կտաք մեզ։ Ոչ։ Այս տարի արդեն կարծիքով ասացին։ Կարող են գնալ ներս։ Դե գնացինք դեպի ներս։ Մենք փորձում էինք ներս մտնել, բայց երեխաները պահանջեցին, որպեսզի նրանց նույնպես ուշադրություն դարձնենք եւ նկարենք։ Ինչու, ինչ էիք ուզում մեզ ցույց տալ։ Մամ, կուզես կամեր մտածից տանք ու երկենք։ Իրանք շատ ակտիվ են։ Այո, Անահիտը, եթե դուք չեք հետևում, ձեզ խորհուրդ եմ տալիս անպայման հետևել։ Անահիտը բլոգեր շա է, ուզում է որ զբաղվի բլոգերով, եւ ես շատ հաճախ բլոգեր անում, եւ որտեղ որ մենք գնում ենք, եւ ոչ միայն Հայաստան, նաեւ Հայաստանից դուրս, շատ հաճախ իրեն հետաքրքրող բոլոր պալագաների, տեղերի մասին խոսում է, եւ որն ամենակարևորն է, այդ ամենը չի անում ռուսերեն, որովհետեւ ինքը շատ լավ ռուսերեն է խոսում, այո, եւ իրեն շատ հարմար է որպես բլոգ ներկայացնել ռուսախոս։ Հա, իսկ Սարան նոր-նոր է սկսում ինչ-որ ակտիվություններ անել, շատ լավ ուտում է հլվոր, բայց իրանք քանի որ մոդայի դպրոց են գնում, կարծեմ իրանք ձեր համար շատ լավ մոդա կցույց տան, չէ՞։ Դե ցույց տվեք։ Դե դավացի, դուք գնացեք այնտեղ, ես կհայտարարեմ։ Դավացի։ Իսկ դուք հրախոսում եք, հա, ձեր աղջկան, որ բլոգ եք արում։ Չէ, ծաղիկ պետք չի բալես, հիմա մենակ ցույց ենք տալիս։ Ճիշտն ասած ինքն իրեն է սկսել այդպես, որովհետև շատ ակտիվ, գիտեք, բոլոր երեխաները հիմիկվա այդպես պլանշետներ, ինտերնետներ, մի քանիսին տեսել էր, հետո սկսեց ինքն էլ ինչ-որ բաներ անել, հասկացանք, որ բավականին լավ է ստացում, հետո հրավեր ստացանք շատ մեծ ընկերություններից մեկում նկարահանվել գովազդում, որպես գովազդի դեպ, եւ այսպես կարծես թե գնաց։ Բայց ես միշտ նշում եմ հիմա նույնպես ուզում եմ ասել դրա մասին, որ այդպես ոչ ես, ոչ ամուսինս այդպես բրթելու ցանկություն չունենք, դա ընդամենը իր ցանկությունն է, որպես բլոգեր շա այսօր հանդես գալ։ Լավ, դե ես հիմա հայտարարում եմ, դավայցի։ Եվ այսպես դիմավորենք Սարա Սաֆարյան։ Ես էլ իրանց ոգևորենք էլի անպայման։ Սարան։ Ահա։ Վայ, մոլադեց։ Ինչ լավ մոդելա։ Ա վերջում ինչ պիտի անես։ Ահա, դե մա պատտվում ենք, հետ ենք գնում։ Շատ հաճախ մասնակցում են ինչ-որ ցուցադրությունների, որտեղ որ երեխաների հակուսներ են ցուցադրված։ Իսկ հիմա Անահիտ Սաֆարյանը։ Հա։ Անահիտը պիտի անպայման կառավարի ամեն ինչ։ Ահա։ Ահա։ Բրավո։ Հա։ Դե պաչի կարա մի հատ անյու։ Մոլադեց։ Հիմա նորից Սաֆարյան։ Հիմա իրար հետ, լավ։ Հիմա ես առաջարկում եմ, որ դուք երկեք։ Ան, այն, Անյու, ես առաջարկում եմ, որ հիմա գաք երկուսով ու երկեք։ Չափից ավել ակտիվ աղջիկներ են։ Հա, շատ։ Դժվար է փաստը։ Աղջիկներ են, շատ։ Այն, սա Սար, դու կանգնի հիմա Անուլը գայսա քոկողքը ու երկում եք։ Անուլ։ Սա, հիմա իրանք մի հատ ձեր համար կերկեն։ Հա։ Ես մեր ամբիզացիոնը պրոգրաման է, էլի։ Խնդրեմ։ Խնդրեմ մի քիչ դիմացեք։ Հիմա ճուտիկն ենք մենք երկում։ Բայց պիտի խնդրեմ, որ դուք մոտ կանգնեք, հա։ Սա այսպես ենք կանգնում։ Մամա երկը։ Երկու։ Գնացինք։ Ի։ Երկու փոքրիկ թևի կանգնեն։ Չէ, բա։ Բա հիմա։ Երկու փոքրիկ թևի կանգնեն։ Մաչա։ Ինքս մամա որ միացնենք մինուսը, որ իրանք երկը սարտենց չենք կարող։ Չէ։ Միացնեմ հեռախոսով։ Մի րոպե, մի րոպե։
Դե բարեկել։ Ի Երկու փոքի տերիկ ունեմ, երկու փոքի տատիկ ունեմ, տեղին-դեղին շորերով, բակեմ ելում ամեն օր, տեղին-դեղին շորերով, ես բակեմ ելում ամեն օր։ Բարելով սա։ Նոր հայեր խումբն է, հա։ Ճուտիկն եմ, ճուտիկ։ Նա ձերձը Սարգսյանն է։ Մեծանամ ու մեծանամ։ Իսկ մեր կնեն ձեզ բավական էր, չէ։ Շնորհակալություն շատ։ Հիմա մենք չենք կարող գժվացնել իրանց շատ։ Կարող ենք շարունակել, հա, ձեր ծնողները եք շփվել։ Համա չեք ներս։ Գալիս ենք։ Սա, ինպես առայսոս կատանք, որ հիմա ձենը կտրի, թե չէ շատ իստերիկը բուձիտ։ Մի ռոպե, մի մարկյան, սոսա։ Սան նայ սոսո ենք ես տարի, սոսո։ Սոսո։ Ռաֆիարի։ Ահա, ես տեսնում եմ հարմար խոհանոց ունեք և ես հիշում եմ, որ դուք լավ խոհարար եք։ Մերսի շատ կոմպլիմենտի համար։ Ռաֆի այդպես չէ։ Այո, այո։ Այո, այո, ընդամենը այո, այո։ Որտեղ եք ծանոթացել։ Մեզ մեր շատ հարազատ մարդն է ծանոթացել, մեր ընկերը։ Մեր ընդհանուր ընկերը։ Ընդհանուր ընկերը, որ Վահանը Խաչատրյան։ Իրա միջոցով ենք համ ընդհանրացել։ Եվ արդեն մոտ 10 տարի, հա, միասին ենք։ 8։ Ռաֆին հաշվում է, չստակած։ Տարիները հաշվում են։ Բայց Ռաֆին երջանիկ է։ Հա, չէ՞։ Հա, չէ՞։ Խոհանոց։ Խեղտում է պրոստը երեխան։ Ճնշում է։ Խոհանոցից խոսեցիր, այո, խոհանոց կարծում եմ, այսպես այս տարածքը այնպես է դասավորված, որ ինքը խոհանոց եւ նաեւ ճաշասենյակ, որտեղ կարող ենք ընդունել նաեւ հյուրեր, ինքը բավականին մեծ տարածք է։ Այստեղ շատ ավելի երեկոյան անկյուն է, որտեղ հերուստացույց կարելի դիտել։ Խոհանոցը բնականաբար իմ ցանկություններով սարքեցինք, քանի որ այն բավականին լայն է, գույնային գաման իմ սիրած գույներն են, ոչինչ չպարտադրող, հա, ոչ մի ինչ որ ուզորներ եւ այլն։ Մեզ համար բավականին հարմար է, հա, որտեղ մենք ընդամենը 4 հոգի ենք, 4 հոգու համար ընդհանուր առմամբ տունը բավականին հարմար է։ Այստեղ կային ամեն ինչ պետք է յուրաքանչյուր կնոջի խոհանոցում, առանձնապես ոչ մի առավելություն։ Նելի, ինչ ճակատագիր ունեցավ հայր խումբը եւ ինչ տեղի ունեցավ, շատերին կարծում եմ հետաքրքիր է։ Տարիներ անցնում են, բայց կարծես թե երբ մարդիկ ինձ հետ զրուցում են, բոլորի մոտ այդ հարցը առաջանում է, հայր խումբը, եւ ես հասկանում եմ, որ երբևիցե ինչքան էլ ես մեծանամ, ինչքան տարիներ անցնեմ, կյանքում այդ թեմայի շուրջ չենք դադարի խոսել, բայց ասեմ ձեզ, որ ես ինքս էլ չեմ խուսափում այդ թեմայից խոսել, որովհետեւ այդ տարիները ինձ համար կայացման տարիներ են, եւ կարող եմ ասել, այո, ձեր կյանքում եղել են այդ խմբում։ Եվ կարող եմ ասել, որ այդպիսի խումբ այլևս չկա։ Չգիտեմ կլինի թե չէ, բայց համենայնպես մինչ օրս խումբ այդպեսի չկա։ Դե ինչպես բոլորը գիտեն, մենք 4 աղջիկներով, այսինքն 3-ով որոշակի կոնֆլիկտներ ունեցանք Նադեժ Սարգսյանի հետ, որի հոգին լուսավորի, եւ կոնֆլիկտներից հետո արդեն մենք բաժանվեցինք։ Բաժանվելուց հետո բնականաբար մենք երկեցինք, նորից ինչ-որ շարունակեցինք, բայց հետո ամեն մարդ գտավ իր ուղին, իր կյանքը եւ այսպես փորձեցինք ամեն մեկը ստեղավորվել մեր ճանապարհներում։ Աղջիկների հետ կապը բնականաբար միշտ կա, ամուսնացել են, երեխաներ, ընտանիք, բայց այս ոլորտում ոչ մեկ նրանցից չի աշխատում։ Բարձր, եւ տեսնում եմ Ռաֆին ուրախ է, որ դուք այլևս չեք երկում։ Չէ, ճիշտ ասած։ Ռաֆին դից խնդիր չունի։ Իրա որոշումն է։ Ամենաձես ինքը իմա զբաղվում այն գործով, որով ինքը շատ մեծ հաճույքով սիրում է ու զբաղվում է։ Նելի, իսկ ինչպիսին է այսօր ընդհանրապես այս էստրադայի վիճակը, ձեր գնահատականը։ Առաջ գնում ենք, թե այն ժամանակ էինք առաջ։ Չէ, բավականին առաջ գնում ենք։ Չէ, ես միանշանակ համաձայն եմ, որ առաջ գնում ենք, որովհետև ցավում եմ, բայց մենք կարողանում ենք կարծիք կազմել հարսանիքներով, եւ հարսանիքներին այսօր կարողանում ենք մենք լսել ոչ միայն ռաբիզ երաժշտություն, այլ ամբիսի երաժշտություն բենդային, որը որ կարելի էր տարիներ առաջ միմիայն ունկնդրել լավ, այսպես փաբերում կամ կլուբերում, բայց կարծում եմ, որ մենք առաջ ենք գնում եւ ավելի կգնանք, ասեմ ավելին, որ գալացող սերունդն է շատ լավը, որոնց հետ որ ես աշխատում եմ, երեխաներ տաղանդավոր, շատ
փոքրուց նայում ես եւ տեսնում ես, որ ունեն մեծ ձայնային տվյալներ, որի համար ես միայն ուրախ եմ։ Բայց այն ամենայնիվ միջազգային շուկա չեն կարողանում դուրս գալ ոչ մի կերպ։ Դե Սուրեն ջան, ի՞նչն է միջազգային շուկայում, որ դա էլ միջազգային շուկայում չի։ Այդ մտքի հետ համաձայն չեմ, որովհետեւ այնպես չի, որ մենք մրցակից ենք մեկ այլ ոլորտներում, հա, այսինքն ասենք Եվրոտեսիլը այդքան էլ ինձ համար կարևոր մրցույթ չի, բայց այդ մրցույթում ոչ մի կերպ չեն կարողանում այն ամենայնիվ հաջողություն գրանցել։ Ճիշտն ասած, վերջերս Սրփուհու հետ էի հենց զրուցում Եվրատեսիլից, Սրփուկի հետ հենց խոսեցինք, առաջի բանը, որ Սրփուկին ասեցի, ավելորդ նա ինձ ասեց, ասում է, եթե հաղթենք, բայց մենք կարողանալու ենք այդ մրցույթը ստեղ կազմակերպել։ Ինչու ոչ։ Ինչ վստահ ես, ես ընդհանրապես վստահ չեմ։ Իսկ ինչու չեն կարող կազմակերպել։ Մենք տեխնիկապես անգամ չեն կարող դա անել, ուր մնաց ֆինանսապես կարողանանք այդպիսի բյուջետ տրամադրել։ Չէ, համամիտ չեմ ձեզ հետ։ Մենք ունենք հոյակապ երկիչներ եւ երկչուհիներ, հենց իդեմը Սրփուհով այս տարի ներկայացնում, հա, հոյակապ երկչուհի ըստիս, թե երկը, թե երկչուհին, հուսանք որ կարողանանք, բայց հաղթելուց հետո անպայման պետք է մտածել, արդյոք մենք կարող ենք դա իրականացնել, թե ոչ։ Որովհետեւ կխնդրեմ քեզ, որ կարդաս վերջին ստատիստիկան, թե վերջին տարիներին որքան բյուջե են մարդիկ ծախսում երկիրները, որտեղ որ Եվրատեսիլն է իրականանում, եւ կհասկանաս, որ այդ բյուջեյով մենք կսարքենք մեր բոլոր փողոցները։ Նելի, նոր Հայաստանում չլուծվող հարցեր չկան։ Շատ լավ, բայց նոր Հայաստանը ընդամենը 1 տարի է, ինչ նոր Հայաստան է դարել։ Իսկ հիշիր, թե հին Հայաստանը քանի տարի է քանդվել, դրա համար մեզ ժամանակ է պետք։ Դեպ ակտիվ եք process-ներին։ Այո, շատ։ Շատ ակտիվ ենք, այո, շատ ակտիվ ենք, բայց ուզում եմ անպայման նշել դրա մասին, մենք եւ մերպես շատ ընկերներ, ովքեր մեզ հետ միասին գալիս են եւ մասնակցում էին, մեր խնդիրը բազմիցս եմ նշել, այսինքն հարցը նա չէր, հա, մենք հացի պայքարի դուրս չենք եկել, մենք շատ կարեւոր մի բանի համար ենք դուրս եկել, մի գաղափարի համար, որ ի վերջո այս երկրում վերանան ճզիկի տղա, պզիկի տղա արտահայտությունները եւ դառնա նորմալ երկիր։ Ինչին կարծում եմ, որ մենք քայլելով առաջանում ենք։ Օրենքը գործի բոլորի համար։ Եվ ոչ թե սա եւ նա, այսինքն մեր խնդիրը դա է։ Վերևներից հրահանգ չեք ստանում, որ այլևս չեք խաղա այս ակումբում եւ այլն եւ այլն։ Չէ։ Չի եղել էսի բան։ Ոչ։ Հանալու ոչ մի բան չունեմ ու իմ ընկերներն են, իմ հարազատներն ով մասնակցել է հետապնդման։ Բոլորով են մասնակցել։ Լավ, մի տարի անցավ, հիաստապություն կա։ Ոչ, ընդհանրապես, մեր կողմից ոչ մի հիաստապություն։ Շատ ինտերվյուներ կան, մարդիկ, որ կարծիքներ են ասում, ամենայն դեպս կան մարդիկ, որ բողոքում, բայց չեմ կարծում, որ մի տարում կարաս երկրում ինչ-որ շատ լուրջ բաներ փոխես, որ բոլորի համար միանգամից լավ։ Ամենայն դեպս ժամանակ է, պետք է ժամանակում է կարծում կամաց կամաց կամ փոխություններ ու լավ կլինի։ Շատ լավ ֆուտբոլիստ Ռաֆին, եթե հանդիպի փողոցում Նիկոլ Փաշինյանին, ինչ կասի։ Ինչ կասես, Ռաֆ։ Ողջունեմ, քաչակցեմ իրան։ Չէ, հասկանալի է, ողջունեք, բայց որպեսի ֆուտբոլը զարգանա, հա, 2-3 կետով ինչ որ բան ունեք ասելու, թե ոչ։ Ճիշտ ասած, ես առաջնահերթ որ ֆուտբոլի հետ կապված ինչ-որ բան կուզեի նայ որ փոփոխվեր։ Դա արտ երկրից եկած ֆուտբոլիստներն են, որ հիմա սահմանափակում չկա։ Լեգիոներները։ Իսկան լեգիոներ կոչված է, դա լեգիոները լիմիտ չկա։ Կուզեի նայ որ լիմիտ ինչ-որ չափով լիներ, որպեսզի հայերը առաջ գնան։ Օրինակ մենք 3 հանդիպում ունեինք Վանաձորի Լորիի հետ, այնտեղ խաղում են ընդամենը 1 տեղացի ֆուտբոլիստ։ Ռատի ցաղալա Լորի թիմը։ Չեմ կարծում, որ հայ տեղացի ֆուտբոլիստ, ընդհանրապես հայ ֆուտբոլիստ չկա Հայաստանում, որ խաղում է, հա, բան ինքը առաջացան մակարդակը բարձրացնում է, որակը բարձրանում է։ Դե ֆրանսիական թիմերում ես տեսնում եմ սևամորթ են բոլորը։ Ֆրանսիայում, բայց իրանք Բայց ֆրանսիայում սևամորթներ կարան լինեն, նորմալ է։ Բայց ֆրանսիայի առաջնությունում օրինակ Բայց իրանք ֆրանսացի են իդեա։ Լավ, հասկանալի է, նելիս դուք որպես պրոդյուսեր, հա, միասին եք հանդիպել ձեր ամուսնու հետ Նիկոլ Փաշինյանին, ինչ կասեք։ Ահա, ես ինչ պիտի ասեմ, հա։ Ես պիտի ասեմ։ Ես եթե ազնիվ ուղակի կողջունեմ, ուղակի կասեմ, որ բոլոր այն խոսակցությունները, որոնք տանում են դեպի հիաստապությանը, ես եւ իմ ընտանիքը դրան դեմ ենք, որովհետեւ դեռ շատ ժամանակ է պետք փոխվելու համար, բայց իսկապես կուզենամ, որ օրենքները գործեն, որովհետեւ շատ-շատ եմ լսում, հա, երբ որ օրենքները չեն գործում, անգամ մարդիկ եթե հիմա փորձում են կիրառել, նրանք կիրառելի չեն։ Կփորձեմ, այսինքն այդ չփորձենք շատ քաղաքականացնենք մեր այսօրվա հանդիպումը, բայց այո, փորձենք, որ օրենքը մեր երկրում գործի եւ գործի բոլորի համար։ Բարձ, փաստորեն օրենքի հետ խնդիր ունենք մենք։ Օրը իսկ ով չունի օրենքի հետ խնդիր։ Սուրեն ջան, ով չի առնչվել այս երկրում օրենքի հետ խնդրի։ Բարձ, օրենքը
իմ կարծիքով թույլ կտա ավելի երկիրը զարգանա, մարդիկը օրինապահ դառնան։ Բայց մեր հայրենակիցները կարծում են, որ մենք խնդիր ունենք գումարների հետ, այսինքն մենք աղքատ ենք։ Դե աղքատությունը կա։ Աղքատությունը եկել է ժամանակի տարիների ընթացքում, բայց հիմա այդ աղքատությունը հաղթարելու համար ինչ-որ մի գործողություն պետք է արվի, որը որ իմ կարծիքով արվում է։ Օրենքի միջոցով։ Դրա համար պետք է, օրենքի միջոցով, դրա համար պետք է իմ կարծիքով կարող է ինչ-որ սկզբնական փուլում ինչ դժվարություն ունենին, բայց դա բնականաբար, բնականաբար։ Ավելի լավ է երկու տարին ինչ-որ չափով դժվարություն տանես, քան թե այդպես 10, 20, 30 տարի։ Դե հաջողակ են այն երկրները, ովքեր վաճառելու բան ունեն, մենք ցավոք սրտի վաճառելու բան ունենք։ Համաձայն ենք ձեզ հետ, եւ ի վերջո, երբ խոսում եք աղքատությունից, հա, անպայման ուզում եմ նաեւ ասել այն փաստը, որ միմիայն աղքատության մասին պետք չի խոսել, կան արժեքներ։ Կան արժեքներ, որոնց մասին էլ պետք է մտածել, այսինքն մենակ հացի խնդիր է, դա երկրի բարձրացում չի կամ մակարդակի լուծում չի։ Ես շատ ավելի նեղվում եմ, երբ մարդիկ ուղղակի անդադ հացի պրոբլեմ, կամ վերջերս հանդիպեցի մի հատ տեսանյութ, որտեղ ինչ-որ մի ընտանիք քաղաքապետարանի դիմաց կանգնած կռիվանում, ասում է, ես ունեմ 6 երեխա, տուն չունեմ։ Բա դուք չեք քաղաքապետը, բայց 6 երեխա ունեմ ու տուն չեմ։ Ներողություն, իսկ 6 երեխա ունենալուց առաջ քաղաքապետարանին հարցրել եք, ինքը ձեզ տուն կտա թե չէ։ Իսկ ո՞վ է մեղավոր, որ դու 6 երեխա ունես։ Այսինքն որոշակի խնդիրներ կա, որ նախ եւ առաջ մենք պիտի սկսենք յուրաքանչյուրս մեր ընտանիքից, մեր տնից։ Հետո նոր կհասնենք արդեն պետությանը եւ պետության խնդիրները, որոնք անթիվ անհամար են, համաձայն եմ ձեզ հետ, բայց որոնք գնում են դեպի լուծմանը։ Ռաֆի, դուք պատրաստում եք երրորդ երեխա ունենալու։ Հիմա ոչ։ Չէ, Ռաֆ, խնդրում եմ, չխոսած երրորդ երեխա, մենք ուշ չունենք։ Ձեզ այստեղ ուզում եմ անպայման ցույց տալ։ Բայց այդ տղամարդու համար կարևոր է, որ իր ազգանունը տղամարդը շարունակի։ Չէ, համար այդպիսի բաներ կարևոր չեն։ Մենք այդպիսի բաներ չունենք։ Դից կարևոր թեմայից խոսեցինք, փորձեցիք շեղել։ Չէ, ընդհանրապես չշեղեցի, Սուրեն ջան։ Լավ, դե պատմեք։ Նկարների մասին, հա, սա մի ֆոտոսեսիա էր, որտեղ ես եւ Անահիտն ենք մասնակցել։ Իհարկե իրանք մի քիչ ավելի շուտ վա նկարներ են, մի փոքր արդեն վնասվել են, բայց շատ սիրուն նկարներ են, որոնք ուզեցի, որ անպայման այստեղ իրենց տեղը գտնեն։ Բայց ուզում եի ձեզ անպայման ցույց տալ Ռաֆի մրցանակները, որոնք կարծում եմ, որ ամենակարևորն են։ Ռաֆ, բայց այս մրցանակների մասին դու պիտի խոսես։ Որովհետեւ դուք չգիտեք ինչ մրցանակներ։ Հա, շատ տենց մանրամասներ չգիտեմ։ Սա շատ վաղուց մրցանակներ են, պատանեկան։ Սա 2002 թվականն է։ Մասնակցել ենք շուտ այդ պատանեկան տարիքում մի մրցաշարի, որը որ հաղթել ենք։ Այս իսկ այս ինչա չեմ։ Սա Ամերիկայում ենք, Միացյալ Նահանգներում ենք մասնակցել 99 եւ 2000 թվականների մրցաշարժանների եւ դա հաղթող ենք դուրս եկել եւ քրատել են մեդալներով եւ այսպիսի մրցանակներով։ Բազմաթիվ մեդալներ եւ մրցանակներ, որոնք Ռաֆին են եւ անպայման պահում ենք այստեղ։ Դա այդ պատմությունն է, կարծում եմ, ամբողջ կյանքի։ Ես սիրում եմ ֆուտբոլ։ Ես ֆուտբոլ ամբողջ կյանքս ատել եմ, եթե ասնես Սուրեն, ահա որ չեմ սիրում ֆուտբոլ, երբ որ Ռաֆի հետ նոր էինք ծանոթանում, անգամ անթադ մտածում էի հանկարծ ֆուտբոլից չխոսա, որովհետև ես չգիտեմ ինչ պետք է ասեմ, չէ՞, այդ Արարատից են կոմ ոչ մի բան չգիտեմ։ Բայց կարծես թե ժամանակի ընթացքում այսպես սկսում եմ ինչ-որ բաներ հասկանալ, որովհետև Ռաֆին ամբողջ օրը խոսում է ֆուտբոլից, նայում է ֆուտբոլ, այսինքն իր ամբողջ կյանքի նպատակը դա է, եւ մենք այսպես ընտանիքով, չասեմ ստիպված, բայց փորձում ենք սիրել, ճանաչել, եւ արդեն ահագին բան գիտեմ, չէ՞ Ռաֆ։ Հա, օրինակ քանի խաղացող է թիմում։ Չէ, օրինակ դա գիտեմ, 11։ Ահա։ Իսկ եթե կարմիր ես, 10։ Եկեք առաջանա։ Մենք էլ գիտենք այն երևի թե ասացվածքից, որ ասում են 11 միլիոնատեր դաշտում վազվզում են գնդակետից։ Հա։ Առաջանա թե խոսենք ինչ է գիտում։ Այստեղ կարծում եմ էլ շատ ավելի, հա, հերոստատեսությամբ հիմնականում նայում ենք ոչ հայկական հերոստալիքներ, ինչի համար չգիտեմ, դա լավ է թե վատ է, եւ կարծում եմ ընդհանրապես հերոստատեսությունը սերիալներ ա։ Հա։ Դե խոսեք ձեր հաղորդումների մասին, ովքեր են դիտում ձեր հաղորդումները։ Մեր հաղորդումները նախատեսված են երեխաների համար, հա։ 3 հաղորդում, աստղային ժամ, կուբիկ ռուբիկ, կուբիկ ռուբիկը շատ ինֆորմացիոն հաղորդում է, որտեղ որ երեխաները կարող են իմանալ այն ամենը, ինչ իրենք չգիտեն, եւ միշտ փորձում ենք այսպես իրենց տարիքից ավելի բարձր նյութեր ներկայացնել, որպեսզի ինքը լինի ուսուցողական։ Ու միտքներ այդ հաղորդման։ Իմ եւ Իրինա Թովմասյանի, ես եւ Իրինա Թովմասյանը միասին ունենք Improduction-ը, որը որ ներկայացնում է այդպիսի հաղորդումներ 21 TV-ով.
Պարզ է, իսկ մյուս պրոյեկտը։ Մյուսը աստղային ժամ, աստղային ժամը նոր հարթակ է ջահել սերնդի երեխաների համար, այսպես մինչև թինեյջեր տարիքի, որպես իրենք կարողանան իրենց ներկայացնել, հա, տաղանդավոր երեխաներ, կլինեն դաշնակահարներ, ջութակահարներ, երգիչներ, երգչուհիներ, միջազգային փառատոններ եւ նաեւ այն բոլոր մարդիկ, ովքեր կրթում են այդ սերնդին։ Իսկ Մրութիկը ինքը այսպես շատ ավելի մանկական հաղորդում է, որը որ երեկոյան հեքիաթ է պատմում երեխաների համար։ Եվ եթե հեքիաթը երեխաները լսում են, ասինքն խոսքը այնպեսին է, որ կարող եք հագնել ձեր գիշերազգեստները եւ արդեն գնաք քնելու։ Կարծես թե ուղղորդում է երեխաներին դեպի քնելու։ Դելի պետք է կադրից դուրս լինել։ Այո, շատ։ Շատ ցուրեն, գիտես, ավելի շատ սիրում եմ հիմա կադրից դուրս լինել, քան թե կադրի ներսում։ Չգիտեմ ինչու, չեմ կարող քեզ բացատրել, բայց այդպես ստացվեց։ Սա նվեր եմ ստացել ինձ շատ հարազատ մարդկանցից, ովքեր մի նկարչուհի, ով հատուկ ինձ համար նկարեց այս նկարը եւ ինքը այսպես մութին ավելի լույս է տալիս։ Ան այդ քեզ խորտ կտամ, որ դու քո սենյակը ներկայացնես։ Այի մենք միասին ներկայացնենք։ Սա մեր փոքրիկների սենյակն է։ Ահա։ Որը որ գույներից արդեն պատկերացնում եք, չէ՞, որ ինքը էսպես շատ մանկական է։ Այստեղ անպայման կառանձնացնեմ լուսամփոփը, որը մեր ընկերը Վահանե Խաչատրյան իր ձեռքերով է սարքել հենց երեխաների համար։ Ամեն բան այստեղ մանկական, իրենց իրենց գույների մեջ, եւ ուզում եմ անպայման այն նա ցույց տալ, որ սա Անահիտի առաջին շորն ու կոշիկներն են եղել իր կյանքի։ Ուստի մենք մի սպահեցինք, այստեղ հետո որոշեցինք, որ անպայման իրեն պիտի ցենց առանձնացնենք, միտեղ ցուցադրենք։ Ներ դուք խիստ մայր եք։ Երկար նայում եք։ Անհատ դու ասա։ Անահիտից ասենք, որովհետև ինքը շատ բարի է։ Ահա։ Ինքը խելացի է։ Ահա։ Հետո էլ ի՞նչ ա։ Ինքը ի՞նչ ա։ Ի՞նչ ա։ Ես բարկանում եմ ձեր վրա։ Դե մեկ։ Հա, բայց այդ երբ, երբոր։ Երբոր մենք չայն։ Բայց քնելուց առաջ երբևէ օրորոցային երգել է ձեզ համար, թե ոչ։ Բայց մեկ մեր համար ինքը հեքիաթ է պատմում։ Միայն հեքիաթ է պատմում։ Երկել չգիտի փաստորեն։ Չէ։ Չէ։ Ահա երկել չգիտեմ, բոլորս չէ։ Դե կոլիբելնի չգիտես։ Հա, կոլիբելնի չգիտես, ճիշտ ասում, չեմ երկել ես։ Ահա։ Սարայքունը տանում, ականերեքին կարդեն։ Շատ ված վիճակում եմ։ Այստեղ կարծում եմ, էլ ինչ որ առանձնապես բան չկացից։ Աշխատանքային Այո, խնդրեմ ներկայացու։ Ան մի հատ նկարը ցույց տուր։ Դու նկարը, այն ամենակարևորը, այն ի՞նչ է։ Միայն էսի չէ, սա, հա։ Սա։ Ահա։ Ես որ փոքրիկ եմ։ Մայրիկի փոքրիկն է։ Հա։ Էսի մույրը առաջին նկարն է ու էս իր ամենասիրելին, հա, սա։ Կարծեմ ճանաչեցիք Էխոյի նկարը, այսպես, որը, հա, ինքը շատ է սիրել։ Էսի տղայի է։ Հա։ Էդ հիմա կփոխի։ Ռամկան, ըհը։ Բայց գիտե երեխաներն գետից են բռնում։ Ոչ։ Իսկ ոչ։ Իսկ որտեղից on։ Հա։ Որտեղից։ Ես ոչ չգիտեմ, ես տենց точно չգիտեմ։ Լավ, կմեծանաս, կիմանաս։ Եվ լավ, հետո կմտածեմ, կասեմ։ Շատ լավ։ Ջան, մի մտածեմ, մի նկար։ Այստեղ իմ գրատախտակնա։ Որեստ կմարհանեմ դրու թելադրությունը, բայց դա պետք է լինի։ Այսինքն, ես ձերն եմ, երկուսինն է։ Բաց իննա։ Այստեղ կարծում եք աղջիկական կռիվներ, որը մեր տանից անպակաս են, սա ումնա։ Եթե անգամ գնում ենք մի բանը երկու հատ, պարտադի պիտի նույն գույնը լինի, գույնի կռիվ էլ կարա գնա։ Այնպես որ կարծում եմ յուրաքանչյուր մարտով ունի երկու երեխա, ովքեր իր հետ անտատ կռվում են։ Մի հատ ցաները երկու հատ են կարի ֆրոզենի։ Հա։ Մեկը էսա, մեկը չորս։ Հա, մի քանդի։ Նելիս դու քույր եղբայր։ Ես երկու քույր։ Ես երկու քույր ունեմ, ծնե։ Նույն պատմությունն է եղել, թե ավելի համերաշխ։ Չէ, մեր տարբերությունը շատ էր։ Ես եւ քույրերիս մեջ տարբերությունը 8 տարի եւ 12 տարի։ Այնպես որ իսկ նրանց տարբերությունը ընդամենը 3 տարի է։ Դրա համար իրենց շատ այդպես մոտիկ է տարիքայինը։ Չէ, այդպեսի բան չեմ հիշում, բայց ես միշտ ասում եմ, որ ամենահարուստն եմ, որ ունեմ քույրիկներ։ Ահա։ Այնպես որ իրենց համար եմ շատ ուրախ, որ իրենք ունեն քույրիկներ։ Սա մեր սենյակն է։ Ահա։ Այս նկարը ես եւ ամուսինս նկարվել էինք մի պրոյեկտի համար, որպես գովաստ կհնչի, ամենայն դեպս մի մեծ սրահի համար, հատուկ որպես գովաստ։ Այս երբ ենք նկարվել, ավ շատ շուտ եւ հա 7-8 տարի առաջ մեր ամենասիրելի նկարն է եւ այնպես որ կարծում եմ որ շատ տեղին է որ այն այստեղ է։
Այստեղ Սարայի համար ունենք այսպես փոքրիկ կրավատկա, եթե այնտեղ չի ուզում քնի, որտեղ դեռ փոքր է, կարող է այստեղ տեղափոխվել մեզ մոտ։ Փոքրիկ անկողին։ Փոքրիկ անկողին։ Դե գրած է սա։ Ելիս դուք ձեր մանկությունը հիշում եք եւ ի՞նչն եք հիշում։ Ես իմ մանկությունը, այո, շատ լավ եմ հիշում։ Ես ինչպես հիմա, այնպես էլ մանկության տարիներին շատ ակտիվ եմ եղել։ Եվ այսպես որ երեխաներս շատ ակտիվություն են անում, մի պատճղանանում եմ, բայց միևնույն ժամանակ հիշում եմ, որ ես էլ էի այդպեսին։ Ռավ, դու ինչպեսին էիր։ Մամ, ես սենյակն եմ։ Ես ակտիվ եմ մանկության ժամանակ։ Ես ու սենյակն եմ։ Հելիսկով էր ձեր սիրելի հեքիաթի հերոսը, այն հեքիաթներ, որոնք սիրում եք։ Ավայ Մալվինան, Մալվինան, որին մինչ այսօր սիրում եմ շատ։ Ու շատ հաճախ ենք երեխաների հետ նայում այսպես Սավետսկի Սայուզի մուլտիկներ, հա, որտեղ ինձ այդ մուլտիկները շատ-շատ դուր են գալիս, եւ իրենք էլ շատ լավ ճանաչում են։ Օրինակ ես շատ հաճախ շփվում եմ իրենց տարիքի ինչ որ երեխաների հետ, որոնք շատ ավելի է Դիսնեյի, հա, մուլտիկների վեր, բայց մենք շատ ավելի ձգտում ենք, որ իրանք նայեն այդ Սավետսկի Սայուզի մուլտիկները, որտեղ կարծում եմ այդ մուլտիկների մեջ սովորելու շատ բան ունենք, չէ՞։ Համամիտես ինձ հետ։ Այո, իհարկե։ Եվ մենք այդ ժամանակում ենք դասերակվել եւ շատ ուրիշ դասերակցություն ենք ստացել, այսօր չգիտեմ ինչ է տեղի ունենում, բայց ես տեսնում եմ, որ կրթությունը Հայաստանում լուրջ խնդիրներ ունի։ Կրթությունը լուրջ խնդիրներ ունի, համամիտ եմ ձեզ հետ, բայց նաև կարևոր է ընդդրությունը կրթության, որովհետև մենք բոլորս իրավունք ունենք ընդդրության եւ նաև ընտրում ենք այն դպրոցը, որտեղ որ մենք ենք ընտրել սովորելու, բնականաբար չեմ շահարկում հիմա խոսել անվան մասին, բայց շատ լավ դպրոց է, շատ, մենք հիացած ենք ուսումից, այլ մենք ունենք այդ նույն կարծիքը եւ այդպես որ հիշում ես, որ պիտի գնայինք դպրոց, պետք մտածում ենք առաջին դասարան, որ դպրոցը պիտի գնանք, ինչ պիտի մեր երեխան սովորի, հետո շատ խոսում էին պարապելու, պարապել տալու այդ թեմաները, բայց ի վերջո մենք արեցինք շատ լավ ընտրություն, որտեղ որ շատ գոհ ենք եւ ասեմ ավելին ծրագիրն եմ ուսումնասիրում, հա, շատ հաճախ, երբ տեսնում եմ ծրագրերը, տեսնում եմ որ Անահիտի դասարանցիները շատ ավելին գիտեն, քան ծրագիրը պահանջում է, ինչի համար շատ ուրախ եմ։ Պարզ է, մենք մոտավորապես 2 ժամ է արդեն ձեր տան ենք եւ ես տեսնում եմ որ դուք ոչ մի բանի համար չբարկացաք ձեր երեխաների վրա, բայց կա ինչ որ բան, որի համար բարկանում եք այն ամենալի։ Ինչո՞ւ բարկանակ։ Չէ, ես կարծում եմ, որ դեռ այդպեսի բաներ չեն արել, ինչի համար բարկանամ։ Եթե ըստ ձեզ արել են, ասեմ, որ սա դեռ չնչին է, որտեղ նրանք շատ ավելին կարող են անել, բայց չէ, մեր տան ջղայնը դա ես եմ, միանշանակ։ Ռաֆին երբ երեխաների վրա ուզում է ջղայնը, ասում է, հեսա Նելին կգա, հեսա կգաներ, ինքը վախացնում է Նելիով սովորը։ Ինչ։ Բայց որ ես փոքր եմ, ինչո՞վ երեք 5 տարեկան կլնեի, ինձ 4 տարեկան էի, պապան, գիտեք ինչ պապային ասեցին։ Ինչ։ Թե ինքը չարեր պահում, ասի, սո պապան, մաման կգա քեզ քորը կգա։ Հա, կգա քեզ։ Ես իրա վրա եմ ջղայանը, ինքը պապային ասեց, հիմա մաման կգա քեզ կսատկացնի։ Մինչև հարցին անդրադառնալը հիշեցնում եմ հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց 1 շաբաթ անց այցելելով chainspasum.am կայքը։ Եվ ոչ միայն այս հաղորդում, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Ձեր կողքը գիրք եմ տեսնում, հա ի՞նչ է կարդում։ Չէ, սա գիրք չի։ Սովորաբար ամեն օր մենք կարդում ենք Աստվածաշունչ քնելուց առաջ, բայց սա գիրք չի, սա նոտատետր է, որը որ ուղղակի նշում եմ ինչ անել եւ մեծացել եմ Ծուրեն ջան, էլ չեմ հիշում։ Սա ուղղակի նոտատետր է։ Սա միած ֆլայեր էր, որ պիտի հիշեի անպայման, եւ այստես նկարներ։ Այո, Աստվածաշունչը մեր կյանքից անպակաս է, անգամ իրենք են։ Անահիտը նոր սկսում է կարդալ եւ առաջին բանը ինչ անում է, հենց սկսում է Աստվածաշունչից։ Ձեմ կյանք։ Շատ լավ։ Ինչ ունեք էլ մեզ ցույց տալու։ Ձեզ կարծում եմ էլ բան չունենք ցույց տալու այստեղ, ինչ ունենք արդեն ցույց տվեցինք, ուրախ ենք ձեզ հյուրընկալել մեր տուն։ Հուսամ ձեզ դուր եկավ մեր տունը, համենայն դեպս տունը, համամիտ եմ այդ մտքի հետ, որ միշտ ցույց է տալիս այն ամենը, ինչ մարդն ունի, թե իր ներաշխարհում, թե իր կյանքում, իր ցանկությունները։ Մենք շատ մինիմալիստ ենք մեր էությամբ, եւ թե գույնային գամայի մեջ, թե ինչ-որ տարածքային առումի մեջ, ամեն ինչ արել ենք այնպես, ինչպես որ մեզ դուր կգա եւ մենք մեզ լավ կզգանք մեր տանը։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ, ուրախ ենք, որ մեր տունն եք այսօր, հիմա արդեն կարող ենք ձեզ հյուրասիրել ինչ-որ մի բան։ Շնորհակալություն, մենք գնանք Երևան, Աղմկոտ քաղաք, որտեղ աղմուկը շատ է, դուք մնում եք այստեղ, կարծես թե հանգստանաք։ Մենք հանգստանանք։ Շնորհակալություն, որ այսօր մեզ հյուր եք։
Ահա մենք ցե։ Ամենցեք։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Դե փակենք։ Այո։ Ցտեսություն։ Ես սուրեն, ես միշտ ողջունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր խուսափում են կենտրոնում ապրելուց։ Այնուամենայնիվ պետք է բեռնաթափել Երևանը։ Այո։ Տեղափոխվենք Վանաձոր։ Վանաձոր, ինչու՞ ոչ։ Դե դու տեղափոխվի քո ծննդավայրն, ես ի՞նչ գործունեմ։ Լավ։ Ես Կիրակի առավոտյան Վանաձորից ինձ կվերցնես Դավիթ նկարահանման։ Իսկ ինչու ես դու այդչափ հեգնանքով դրա մասին խոսում։ Չէ, բոլորովին հակառակը, ես շատ սիրում եմ Վանաձորը եւ մեծ ուրախությամբ կբնակվեի այնտեղ։ Բայց եւ կգա օրը, երբ ես կբնակվեմ։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ դու չես բնակվում այնտեղ։ Երեխաները սովորում են Երևանում եւ այլն եւ այլն, աշխատանքը Երևանում է։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն է եւ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք հաճախ։